Հիմա խնդրենք մեր հարգելի մասնակիցներին, որպեսզի բարձրացնեն իրենց պլակատները։ Ինչու է այս պլակատը, նորից կրկնեմ, եթե նայեք գալիք գագաթաժողովի խորհրդանիշին, կտեսնեք երկու բան է, կլորակ է, իրանք մեզ ոնց որ նվեր արած ունեն, որովհետև Հայաստանում երբ որ երկու կլոր ես տեսնում, ակնհայտ դա կանդալ է։ Հայաստանը կանդալված է, շղթայված է, Հայաստանի ազատության համար պայքարող մարդիկ եւ Արցախի ազատության համար պայքարող մարդիկ շղթայված են, Հայաստանում շղթայված են բոլոր ֆունդամենտալ ազատությունները, խոսքի իրավունքից մինչեւ խղճի ազատություն։ Եվ սա է այսօր միավորում Նիկոլ Փաշինյանին եւ Եվրոպական Միության ղեկավարությանը։ Իրանք այս կանդալի մի մասն են, եւ մենք կոչ ենք անում վերջ տալ երկդիմիությանը, լիցեմեր չլինել, այսպես ասած, երեսպաշտ, կներեք, եւ կանգնել հանուն ժողովրդավարության։ Սա է։ Տիկին նման չի, որ միշտ ցուցադրում են այդ ձեռնաշղթաները։ Դա էլ է, բա, ինչ սրտիկ, այդ սրտիկն էլ է կանդալ։ Այդ սրտիկ չի իրականում, ես մի անգամ մամուլով ասել, այո, շատ նման է եւ սա ճիշտ ընտրված լոգո է եւ ես ուրախ եմ, որ ակցիաների մի զգալի մասը անցնելու են հենց այս, սա է՝ Նիկոլ Եվրամիություն։ Միասին իբր սիրում են Հայաստանը, բայց միասին շղթայել են մեր պետությունը։ Նորից կրկնեմ, Եվրամիություն ասելով, ի նկատի ունեմ եվրոպական այսօրվա իշխող էլիտաներին։ Շնորհակալ եմ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։